իրավիճակի մեջ կոնկրետ տնտեսական աճի տեմպերը դանդաղել են, փոփոխությունների առումով ասում եմ այս կառավարությունը կիրառում է այլընտրանքային մեթոդների տարբերակը։ Նաև նույն ինքը կենսաթոշակային բարեփոխումներն ասում է ոչ թե բոլորի համար, այլ ասում է մասնավոր և պետական հատվածի համար։ Ասում է ընդհանրենք շրջանառության հարկը ոչ թե ամբողջ բոլորը թող փաստաթուղթ չունի, ընդհանրենք հայտնում դժվար այսպես ասած 5%-ի դարձում, այլ ասում է որ փաստաթուղթ ունի նրան ապահովություն կտան։ Այսինքն նման տիպի խնդիրներ գոյություն են։ Դոլարի կուրսի հետ կապված քաղաքականությունը կարծում եմ արդյունավետ չի, և սա նաև մենք ունենք բավականին շատ այսպես ասած տնտեսության դոլարիզացիայի մակարդակ, որը վտանգում է տնտեսությունը, ունենք պաուսների կորուստ այս տարվա ընթացքում, ունենք բավականին շատ, սրանք ցուցանիշներն են, որոնք կարելի ասել անդրադարձել են մեր երկրի տնտեսության վրա։ Նա իրիկի պրոբլեմը, որը նախկինից ժառանգված պրոբլեմը, այս հիմա պետք է լուծի ներկայիս կառավարությունը, այսինքն նախկինից եկած խնդիր է դա։ Տարիներով այդ վարկային պրոբլեմներն եղել են, իրենց աշխատավարձեր կուտակած պրոբլեմներ եղել են, այսինքն հասցեատեր և ժառանգած պարտքեր, որը դժվարություններ է առաջացնում, այսպես ասած, ներկայիս կառավարության համար խնդիրներ լուծելու առումով։ Հայաստան ես երբեմն համատում եմ հին մեքենայի հետ, որի վարորդը ով է լինի, մեծ արագության բան չի կարող քշել։ Եվ դեռ ավելին, այդ մեքենայի վրա էլ արդին պարկ են կուտակել, նոր են փոխանցել հաջորդ վարորդին։ Եկեք ու դիմացեք։